նոր արհավիրքների, եւ այդ նոր արհավիրքների մասին գուժեց երեկ չէ առաջի օրը Ալիևը Անկարայում Էրդողանի հետ հանդիպման ժամանակ, խոսելով Զանգեզուրի մասին, Սյունիքի մասին, համարելով Սյունիքը պատմական արևմտյան Ադրբեջան եւ հասկացնելով, որ ես վերականգնելու եմ պատմական արդարությունը, ես ցիտում եմ Ալիևին, եւ այս արհավիրքը ունենալով աչքի առաջ, այս պատերազմի, նոր պատերազմի գույժը ունենալով աչքի առաջ, մենք տեսնում ենք ռեխները մինչեւ վերջ բացած իշխանություն, ով ծնկաչոք Ալիևից ընդամենը մի հատ թուղթ ա մուրում, ասում է՝ ինչ ուզում ես կտամ, արի այս թուղթը ստորագրի, որ ես կարողանամ ընտրություններից առաջ այս թուղթը ուտացնել Հայաստանի Հանրապետության քվեարկող էլեկտորատին եւ ասել՝ ես քեզ բերել եմ խաղաղություն։ Չի լինելու խաղաղություն, լինելու է կործանված, կապիտուլացված Հայաստան։